Բարոյցից հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է։ Նոյան Տապանի իրավունք հասարակություն հաղորդաշարի շրջանակներում այսօր տաղավարում հյուրընկալել ենք Վելես իրավապաշտպան կազմակերպության նախագահ Մարինա Պողոսյանին եւ հիշեցնեմ, որ հաղորդումը ուղիղ հեռարձակման կարող եք դիտել ամերիկյան AABC եւ Fresno-ի Նուր հեռուստաընկերությամբ եւ ուղիղ եթերի ընթացքում զանգահարել ամերիկյան 81897 եւ հայաստանյան 060 35 11 31 հեռախոսահամարներով եւ հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Բարոյ Տիկին Պողոսյան, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Այս տարի փաստորեն առաջին անգամ ենք հանդիպում եւ կարծում եմ թեմաները բավականին շատ են, փորձենք սկսել երեկվա լրահոսում հայտնված մի տեղեկությունից ազգային անվտանգության ծառայությունը լուր տարածեց, որ Դավիթ Տոնոյանի նախկին խորհրդական զենքի առքովաճառքով հայտնի գործարար Դավիթ Գալստյանը, մականունը Պատրոն Դավո, որպես մեղադրյալ ներգրավել է ազգային անվտանգության ծառայությունում քննվող քրեական գործերից մեկի շրջանակներում եւ մեղադրանքի շրջանակներում պարզվում է, որ Պաշտպանության նախարարության եւ գլխավոր շտաբի պաշտոնատար անձանց հետ միասին առանձնապես խոշոր չափերի գումար հափշտակելու մեջ է մեղադրվում։ Ինչ կասեք այս գործի մասին, սպասելի էր, սպասելի չէր։ Ինչ ասեմ, իմ համար, գիտեք ինչ, դուրս է գալիս նախ ազգային անվտանգության, չգիտեմ, ծառայություն, եթե նման բան մենք ունենք, տարածած որևէ լուր, ինձ մոտ որևէ վստահություն չկա իրենց տարածած լուրերին։ Երկրորդը, հարուցել մենք լսել ենք 18 թվականից, երբ որ Վանեցյանը օրը 4 անգամ տարբեր մարդկանց վերաբերյալ քրեական գործեր էին հարուցում, մասկի շոուով, որ մարդիկ տեսնեն։ Եվ կարծում եմ սա շատ ամոթ է ազգային անվտանգության այդ ծառայության համար, որ իրենք պետք է այդ քրեական գործը հարուցեն, մենակ նրանից հետո, երբ որ արդեն իսկ համացանցով այդ ինֆորմացիան 3-4 ամիս պտտվում է։ Այսինքն փոխանակ մենք ազգային անվտանգության ծառայությունից ստանանք ինֆորմացիան, հա, իրանք լիքը օպերատիվ հետախուզական միջոցառումների ռեսուրսներ ունեն, որ պետք է անցկացնեն։ Ինֆորմացիան ստացվում է անհատներից, տենց է ստացվում։ Այսինքն մենք գիտենք, թե Պատրոն Դավիթ եւ Դավիթ Տոնոյանի վերաբերյալ անընդմեջ խոսացել է Վարդան Ղուկասյան։ Եվ դրանից հետո նոր, եթե պետքա գործ հարուցեն, այդ գործը պետքա հարուցված լիներ պատերազմից շատ առաջ։ Եվ միգուցե մենք չնահանջեինք, նվերներ չտանք, ես երբեք չեմ ասում պարտվել, որտեղ մենք չենք պարտվել, մենք չենք կռվել, որ պարտվենք, մեր երեխաներին տարել են մորթելու, վերջում էլ նվեր են հանձնել մեր հայրենիքը, բայց եթե Պատրոն Դավիթներ, Դավիթ Տոնոյաններ եւ այլոքներ, այն մնացած բոլոր պաշտպանության նախարարները, որոնք եղել են այս վերջի 30 տարվա մեջ, որոնք թալանել են բանակը եւ սրանք էլ եղել են նրանց իրավահաջորդը, սրանք դժվար է 2 տարվա մեջ մենակ կարողանային, հա, թալանեին։ Այս Պատրոն Դավիթը 2018 թվի ծնունդ չի։ Ինքը վաղուց է ծնվել։ Եթե, այսինքն, այս ամբողջ ազգային անվտանգության ծառայությունը, եթե այդպիսին կա ընդհանրապես, պետք է լիներ վաղուց, այնպես որ այս շոու ծրագրի մի մասով թող նորից ժողովրդի ուշադրությունը չշեղեն, որ տեսեք գործ ենք անում։ Չէ, եթե գործ անեիք, այդ Պատրոն Դավիթները, Դավիթ Տոնոյանները, նրանից առաջ եղած բոլոր նախարարները վաղուց արդեն ձերբակալված, կալանավորված եւ դատական ակտեր կայացված կլիներ իրանց մեղավորության մասին։ Այդ անում են ընդամենը ժողովրդի մի մասին շոու ծրագիր, սա ինձ ոչ մի բան չի ասում, որևէ վստահություն այդ կառույցի հանդեպ չունեմ, չկա այդ կառույցը ինձ համար։ Իսկ պատերազմը հնարավոր է, որ նորից շարունակվի, ինչ եք կարծում։ Դուք այս ընթացքում բավականին վերլուծություններ եք արել, ամեն դեպքում գնահատականը ինչպիսին է։ Գիտեք ինչ, այսինքն եթե գտնում եք, որ չի շարունակվի, որտեվ Անդրանիկ Քոչարյանն է ասել, որ չի լինելու, փաստացի Անդրանիկ Քոչարյան եւ Մակունց, հա, Լիլիթ Մակունց, հա։ Նա էլ հուլիս ամսին, հուլիսի 27-ին, երբ որ օգոստոսի, եթե օրը սխալվեմ, կարծեմ 12-13 զորավարժությունները պետքա սկսվեր, Մակունցը, որ ընդհանրապես ոչ մի բանից ոչինչ չի հասկանում, հայացքից զգում ես, որ ոնց որ մարդու հետ սկայպով խոսում ես, վատ սկայպով կապը վատ, ինչ-որ ժամանակ հետո է ինվորմացիան տեղ հասնում, ինչ-որ Մակունց կանգնում է և ժողորդին որպես իմ քայր խմբակցության ղեկավար, ասում է չի լինելու պատերազմ և Թուրքիան չի խառնվելու, հիմա ասենք նենց կուզենա ինչ-որ մեկը գնար,
Ասենք իրան ասեր աղջիկ ջան կամ Ազիզ ջան, չգիտեմ իրան ոնց են դիմում էլի։ Ոնց են իրան ընդհանրապես դիմում, հարցներ պատասխան։ Հիմա այդ նույն մակունցի սինդրոմով տառապում է երևի Անդրանիկ Քոչարյանը։ Իրան լավ կլինի հարցնել ընդհանրապես դու ինչ ես արել ես պատերազմի ժամանակ, պատերազմից առաջ, ժամանակ եւ հետո, կամ դու ով ես, որ դու այսօր այդ հայտարարություն անես։ Բա որ լինի պատերազմ, մենք շատ լավ գիտենք, որ փետրվարին սպասվում են զորավարժություններ Կարսում։ Եվ այդ զորավարժությունները ինձ չի որ պատահական իրանք տեղ չունեն պարապելու, գնում են այնտեղ պարապեն ուղակի։ Այսինքն այս անպատասխանատու հայտարարություններով, ժողովրդին խաբելով չի կարելի առաջ գնալ, բայց հարցը գիտեք ինչու՞մն է, ժողովրդին խաբող որևէ մեկը պատասխանատվություն չկրեց։ Ես կարծում եմ 20 թվականը կարելի է բնորոշել որպես Արծրուն ընդ Շուշանիկի սինդրոմ, երբ որ խաբելով, ժողովրդին խաբելով, մեր վստահությունը չարաշահելով, մեզ բերեցին մեր հայրենիքի կորստի։ Սա կլասիկ խարդախներ են սրանք, որովհետև խաբելով իրանք մեր վստահությունն են չարաշահում։ Եթե կա խարդախության հոդված, երբ որ տիրանում են ուրիշի գույքին, իրանք տերացան մեր հայրենիքին։ Թե հիմա իրանք ում շահերն էին ներկայացնում։ Գիտեք այդ ինչի է նման, Մարի ջան, ոնց որ մարդուն ճանապարհով տանես անտառով, տանես ինքնա չէ մեզ տարել ամեն օր հաղթում ենք, հաղթելու ենք, մակունցներ, կունցեր, Քոչարյան, Անդրանիկներ, արդեն ազգանունը իսկ տհաճ է։ Այս մարդիկ խաբելով տանում են, հետո կանգնացնում են անդունդի եզրին, ասում են անդունդեր, բայց ինքն է այդ ճանապարհը իմացողը։ Եթե չգիտեք, ուրեմն ձերներդ կտրեք վեր ընկեք, այդ ձեր 80 քանի աթոռին ձեր պարքեվա լափը ստացեք ու մի լխրահաճ տվեք։ Այս ժողովրդին հիմա խաբելով, նայեք, սա շատ վտանգավոր է։ Երբ որ Կունցիկը ասում էր, որ չի լինելու պատերազմ, իսկ կարող ենք խուսափել պատերազմից։ Գիտեք ինչ, մենք ասեմ էլի, եթե նա այդպես փափուկ բարձր ընդերում չի լինելու, այս պատրոն Դավիթի փամփուշտային եւ փողալվացման օրթախն ասում էր նոր պատերազմ, նոր տարածքներ, ինքը կարծում եմ, ինքը Ալիևի կողմից է խոսացել, նոր պատերազմ, նոր տարածքներ, այսինքն եթե այս ամպագորգոր, տահասու տգետ, ամբարտավան, ինքնավստահ հայտարարությունները սրանք չանեին եւ ժողովրդին չխաբեն, գիտեք ինչ, մենք եթե գիտենք իրականություն, ասենք գրում են, չէ, որ այսօր պետքա մինուս լինի։ Չես կարող շորցիկով առավոտը դուրս գաս, որովհետև նախապես պատրաստ լինես, որ մինուս է լինելու, ուրեմն ինչ որ տաք հագուստ պետք է հագնես, չէ՞։ Տաք հագուստ պետք է հագնես։ Հիմա այս մարդիկ մեզ խաբելով տիրացել են մեր հայրենիքին։ Ոչ թե մենակ Ալիև Էրդողան, այլ մեր հայրենիքի կորուստի, մի մասի կորուստի անմիջական պատասխանատուներն են։ Այդ մակունցը, դեռ չեմ խոսում Փաշինյան բան, դրանք արդեն այնքան ասեցինք, որ խոսալու էլ չի։ Այն բոլոր մարդիկ, որ խաբում են ժողովրդին։ Այդ արծրունը մեկը իրան հիմա հարց չի տալիս։ Ասի դու ինչի ես մի ամբողջ, գիտեք, 1 միլիոնանոց, 2 միլիոնանոց, 3 միլիոնանոց Սփյուռքին ինչի ես խաբել այդ տղա։ Քո խաբելու նպատակը ո՞րն է։ Նայեք Մարի ջան, երբ որ մարդ սուտ է խոսում, դա ինչ որ նպատակ է, չէ՞, հետապնդում մարդ ուղակի սուտ չի խոսում։ Եթե ուղակի սուտ է խոսում, անմեղսունակ է եղել, մենք տեղյակ չենք եղել եւ ՊՆ-ում է աշխատել։ Այս մարդ եթե սուտ է խոսացել, ուրեմն նպատակ է ունեցել մեզ բոլորից խաբելու եւ տանելու պարտության։ Հիմա որ դուք եւ դրա համար ինքը պետքա պատասխան տա։ Եթե մի մարդ մեկին խաբում է եւ խաբելով մի բան ձեռից վերցնում է, դրա համար կա քրեական օրենսգիրքում համապատասխան հոդված։ Սրանք շարունակաբար խաբելով եկել են եւ այսօր մնացել են անպատիժ եւ այսօր որևէ պատժի այս մարդիկ չեն արժանանում, որովհետեւ իրենց խաբեությունը ի սկզբանե պայմանավորված է եղել մեր իրավապահ համակարգով, եթե մենք այդպեսին ունենք Արտուր Դավթյաններով, այս ԱԱՑ-ի, չգիտեմ, ընդ անուններն էլ մարդ չի հիշում, այնքան շուշուտ են փոխվում դրանցով, եւ այսօր իրանք մնացել են անպատիժ, իսկ կարելի էր խուսափել, թե չէ, գիտեք ինչ, պատերազմից խուսափելու ամենաճիշտ բանը, ասում են, եթե ուզում ես խաղաղություն, միշտ պատրաստ եղի պատերազմի։ Այո, կարող ենք խուսափել, եթե բանակը ելակ չկերցնեինք, այլ այդ գումարները ծախսեինք անօթաչու թռչող սարքերի վրա։ Այո, կարող ենք խուսափել, եթե կունցիկները չստանային պարգևավճարներ,
Կունցիկներ, Արփի Դավոյաններ, Վաղարշակ Հակոբյաններ, իսկ անուններն եմ արդեն sense այնքան որ Facebook-ով նայում ես, ջուր տեսնում ես, արդեն իրանց դեմքի ու գլխի կառուցվածքից հասկանում ես, որ դրանք իմ քայլի падգամավորներ են։ Մենք կարող ենք խուսափել, եթե ամբողջ այս 2.5 տարվա մեջ ոչ թե փող լափեին, ոչ թե պեկի ստրիպտիզյորշա բաները, քարտուղարուհիները ամսական 2.5 միլիոն պարգևավճար ստանային։ Իհարկե կարող ենք, եթե դատախազությունը նույնիսկ պատերազմական այս տարին 1.700.000 պարգևավճար չտար, ՀՔՑ-ն 250.000 պարգևավճար չտար, քաղաքապետարանը միլիոններով պարգևավճար չտար, այո, եթե այդ գումարը գար կուտակվեր, այո, մենք կկարողանայինք պատրաստ լինել պատերազմի, մեր բանակը իրական, բանակ ասելով մեր տղաները բոլորն էլ կռվող են եղել, բոլորը կռվող են եղել, և մենք այսօրվա օրը չեն գա, ու եթե չլիներ դավադրությունը 4 ղեկավարների, որ 30 տարվա ընթացքում բերեցին երկիրը այս վիճակի։ Մենք կարող ենք խուսափել պատերազմից, եթե իբրև հեղափոխություն արած առաջնորդը իբրև, որ ասում էր մուկ ձուկ չի պլստալու, հավաքեր մեծ դղյակներ ունեցող մկներին ու ձկներին, իդեպ, որոնք եղել են պաշտպանության նախարարության և բանակի ոլորտի աշխատակիցներ, գոնե դրանցը, և մաս վաճառելով այդ ամեն ինչը, մենք այսօր բանակը կհզորացնենք 18 թվից որ եկել են, բացի Սևաններում տրնգի տալուց, բացի նրանից, որ միլիոններով գումարներ են ծախսել, իրանց անիմաստ, անարդյունք ճամփորդությունների վրա և այս տարվա բյուջեում էլ 50 քանի միլիոն նախատեսվածա իրանց գնալ գալու համար, որտեվ իրանք մենակ պետքա բիզնես ու առաջի կլասով գնան այս չտես գյորմամիշները։ Եթե այս ամեն ինչը չլիներ, խուսափել բնականաբար, եթե տեսնում են, որ երկրի գիտեք ինչ, եթե տեսնում են, որ երկրի բանակը լավ պատրաստված է, ոչ մեկ չի հարձակվում, հարձակվում են թույլ, հիվանդ, ասենք ուժի հետ հաշվի են նստում։ Այո, եւ մեկ էլ երբ են ասենք, երբ են տանը գողություն, այն որ տունը մեծերը չկան։ Երբ որ տանը մարդ չկա, հիմա մեր տանը մարդ չկա, որովհետև այն ամբողջ իբրև սենց ասած էլիտան դրանք մարդ չեն, և եթե իրենք բնականաբար այս ամբողջը նախապես պայմանավորված սցենարով տարան մեզ, ոչ թե պարտության, տարան մեզ մահվան, և որևէ մեկը այսօր պատասխան չի տալիս, հիմա եթե պատերազմ եղավ, Անդրանիկ Քոչարյանը ինչ է ասելու, ինձ հետաքրքիր է, այն ինչ որ մինչև այսօր մակունցից, որևէ մեկը չի ասում, այ աղջիկ ջան, եթե խելքդ չի հասնում, գնա անգլերեն պարապի։ Կրկին անպատժելիության մթնոլորտն է և անպատժելիության։ Մեր երկրի, մեր միակ ամենամեծ խնդիրը դա անպատժելությունն է։ Դուք պատկերացնում եք հիմա սենց Պատրոն Դավիթ նկարներ կգցեն մի 4-4 Դավիթ Տոնոյան անուններ են նորհարկվում են։ Մեկ էլ մի 6 ամիս հետո կպարզի, որ իրանցից մեկը ծանր հիվանդություններ գնաց Գերմանիա։ Մյուսին դատավորը անձնագիրը հետ տվեց։ Ունենք էլի տենց դեպքեր։ Անձնագիրը հետ տալը նկատի ունեք Ռոբերտ Քոչարյանի հետ կապված այդ։ Ինչի կարող է ժողովուրդը չգիտի։ Մեր տանը չի եղել իր անձնագիրը։ Իր անձնագիրը եղել է Դանի Բեկյան Աննայի մոտ։ Ես դուք գիտեք այդ շոու ծրագրից վաղուց եմ հրաժարվել, որովհետև այդ շոու ծրագիրը ոչ թե Քոչարյանի եւ այլոց վերաբերալ դատավարություն է, այլ ուղղակի շոու ծրագիր է, ոնց որ sense մի հատ ինչ-որ գրանտային ծրագիր լինի, որ իրանք այդ փողը պետք է աշխատեն։ Բա երկրում, մեր երկրում հաշվենք քանի ամբաստանյալ կա, որը ունի խափանման միջոց, եւ հաշվենք թե դրանցից որոնց ում են անձնագրեր հետ տվել դատարանները։ Ես կուզենամ, ասենք բարձրագույն դատական խորհուրդը, դեպարտամենտը, մի հատ թող մեզ հստակ տվյալներ տրամադրեն, մի հատ հասկանանք եւ էնել մեքենայի հայելի չէր գողացել, այսինքն համենայնդեպս մեղադրանքը դրա վերաբերյալ չէր, այլ մեր համար ոնց որ դարակազմիկ մարտի 1-ի վերաբերյալ էր, բայց բոլորն էլ գիտեն, դրա համար իրանց պաշտպանները ասում էին
2008 թվականի ինչ որ իրադարձություն, որտեղ նույնիսկ հասկանում են, որ մարտի 1-ի վերաբերալ չես գործը քննվում, եւ այս ֆարսի համար էլ պետքա պատասխան տան, որ մեր միջոցներով 2.5 տարի, 2 տարուց ավել է, իբրև դատավարություն են անում, իբրև դատավարություն, որովհետեւ այնտեղ ասել են ինչ ուզում եք արեք, մենակ այս դատավարությունը սենց վիզուալ ձգձգվի, բա Սա էլ է հերթական խաբեություն շոուներ ժողովրդի շեղելով։ Այս շոու չելներ Մարի ջան, ես այդ դատավարությանը մասնակցել եմ, բայց ես ինձ այնքան շատ եմ հարգում եւ իմ ժամանակը այնքան շատ եմ գնահատում եւ ես խաբեություններին չեմ մասնակցում, որովհետեւ միշտ ասելու եմ եւ ասում եմ, երբ ես հասկացա, որ հատուկ քննչական ծառայությունը եւս այդ դավադրության մասնակիցնա Սասունի գիտեք, այնտեղ Սասուն կա մի հատ, այդ Սասունի հետ միասին, երբ հասկացա, որ դատախազությունը իդեմս իշխանությունների պատվերներ կատարող Արտուր Դավթյանի այդ դավադրության մի մասն է, երբ հասկացա, որ արդարադատության նախարարությունը իդեմս Ռուստամ Բադասյանի, որը Քոչարյանի փաստաբանի ճուտի կնա, Օրբելյանի ճուտը, նա էլ է այդ դավադրության մի մասը, բնականաբար այնտեղ անելու ոչինչ չկա, որովհետև ես անհարմար եմ զգում տուժողների աչքերին նայել, մարտի 1-ի տուժողների իրավահաջորդների աչքերին նայել, եւ իմ ասածները բոլորը իրականանում է, վերջի ժեստն էլ Քոչարյանին անձնագիր տալն է, որ մեկնի Մոսկվա, ես էլ ունեմ պաշտպանել, ինքն էլ ուզում է Ցյուրիխ մեկնի, բա կարող է իր պասպորտն էլ ուզենք, հա, կարող է իր պասպորտն էլ ուզենք, կամ լիքը կան տենց մարդիկ, ինձ հիմա հետաքրքիր է Դանի Բեկյանին չհատվել անձնագիր եւ դատավորների ընդհանուր կարգապահական հանձնաժողովը, բարձրագույն դատական խորհուրդը ոնց է այս թեմային անդրադառնում, թե բարձրագույն դատական խորհրդի պատվերով է տվել, թե ԱԱԾ-ի պատվերով է տրվել, այսինքն մենք ընդունում ենք, որ դատավորները պետք է ունենան խտրական մոտեցում եւ սրա նրա զանգով պատվերով անձնագիր տան. Սա ինձ համար անընդունելի է եւ այստեղ հարցը Քոչարյան չի կամ սրան նրան չի, հարցը գիտեք ինչու՞մ է, այս անպատժելիության մթնոլորտը մեզ տանում է լրիվ կործանման, որովհետեւ այսօր նայեք պատերազմը ավարտվել է Չակերտավոր ավարտվել։ Հա, իբր թե ավարտվել է, ես չգիտեմ, այդ շոու ծրագրի մի մասը, ասենք բեմադրության առաջին ակտը ավարտվել է կամ չգիտեմ երկրորդ ակտը ավարտվել է եւ ով փողոցում տենում է գոռում է դավաճան, որ մեկն է պատասխանատվության ենթարկվել դավաճանության համար, որ մեկը այս կողմ են կողմ էլ ինձ համար չկա, որտեղ սրանք լրիվ նույնն են, որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել։ Այդ նույն ազգային ժողովի падգամավորները, որ եթե արժանապատվություն ընդհանրապես ունենային, իրանք ընդհանրապես, եթե ընդհանրապես մարդկային հատկանիշներ ունենային, տեսնեին, հա, այն մայրերի ողբը, այն մայրերի ցավը, որ երեխաներ են կորցրել, եւ հասկանան, որ իրանց տգիտության, իրանց ագահության, իրանց լափելու պատճառով ա եղել, որ իրանք լափել են զինվորի բրոնի ժիլետը, իրանք լափել են ԱՏՍ-ի փողը, իրանք լափել են նորմալ դիրքեր կառուցելու փողը, այդ իրանք լափածն է, հիմա գիտեք ինչ, բյուջե, չէ ասում, այս բյուջեն հոմ անհատակ հոր չի, առաջ 2.5 տարվա համար ազգի նվիրյալներ էին, քայլում էին, ոտքով աններքնաշոր, հիշում եք, տրուսիկները անում կամերաների վրա են քաշում, այսինքն սրանք սովոր են այդ քայլարշավին, առանցին է, բա հիմա էլ գայիկը տեղ, այդ ներքնաշորի փողը մենակ վերցնեիք, ձեր աշխատավարձից առնեիք, հագնեիք, որ գոնե պարկեշ տնեիք, վրաներից այդ շանհոտ չգար, բայց դրանից հետո նստեիք ասեիք, գիտեք ինչ, մենք ազգի նվիրյալներն ենք, մենք քայլող ենք, մենք չգիտեմ ով ենք, մեզ պարգևավճար պետք չի, մենք այսօր ունենք խնդիր, ինձ թվում է իրանք քարտեզ գոնե այդ 88-ից մի 20 հոգին քարտեզ գիտեն, որ այս կողմը Ադրբեջանն է ու Թուրքիան, գոնե այն մնացած 60-ին պատմեին, որ քարտեզով տենց է, որտեղ նրանք երևի դպրոց է չեն գնացել, եւ պատմեին, որ մենք պատերազմող երկիր ենք, Մակունց ջան, Ազիզ ջան, գնա Օքսֆորդի բառարանում, Հորնբի, Գալպերինի, նայ թե պատերազմը ինչա պետք անել։ Այդքանը որ երևի իրանց պատմածը լնեին, ասեն մենք պարգևավճար չենք ուզում, այս գումարները տալիս ենք, որ բանակը հզորանա, որտեվ այն դե դրանք որ մանրապաճառ են ուրիշ բա, ասեն են բոբո ձաձաները որ հարցակվեն,
Մեշոկ պապիները մեզ մեշոկը կգցեն կտանեն, բայց սրանց ագահությունը, սրանք ծրագրով եկել են Հայաստանը ոչնչացնելու։ Հայաստանը ոչնչացնելու բառից բուն իմաստով բոլոր առումներով, բարոյա լքելու հասարակությանը, իրանց օրինակներով եւ ոչնչացնելու տանելու մեր երկիրը եւ այս այն պուբլիկանա երբ որ մենք անցյալ տարի այդ մակունցին ասում ենք որ պետքա դատախազը ոչ թե հրաժարական այլ քրեական պատասխանատվության ենթարկվի որովհետեւ նա կոծկում է հանցագործություններ նա քաղաքական պատվերներ կատարող փայտիկա կամ չգիտեմ ով է եւ ապացուցում ենք որ ձեր սիրելի Նիկոլին եւս Արտուր Դավթյանն ասում էր Կարեն Կարապետյանին զանգեց դրա համար այսինքն Արտուր Դավթյանը ակնհայտորեն ցուցմունք է տվել ինքնախոստովանական որ այո ես եղել եմ ՀԿ-ի պատվեր կատարող որովհետև Կարեն Կարապետյանը զանգել ասել է Ապեջան ընկերջան այն երևի ոնց որ Սասունն ու Վանեցյանն էին տենց Ապեջան ընկերջան խոսում երևի զանգի ասել են կամ ասել են այդ տղա այդ Նիկոլին պետք չի քրեական գործը հասցնել ավարտին եւ անձեռմխելություն ձեր մարդն ասում ես ՀԿ-ի պատվերն եմ կատարել մենք մակունցին ասում ենք մակունցը ասենք մի 15 րոպե լռությունից հետո երևի ինչքան որ պետք էր այդ ասած ինֆորմացիան հասնի խափում է եւ ոչինչ չի անում խափում ասում հա մենք կլսենք այսինքն խափելը սուտը այս անդաստիրակների արյան մեջ է եւ այսօր սրանք կարողանում են վեր կանալ երեք ինչ որ փնթի մեկը փնթի ուղակի գզգզված մազերով ասում եմ մենք այսօր մի հատ խնդիր ունենք դա անդիմությունն է դուք պատկերացնում եք մարդ ինչքան պիտի անպարկեշտ լինի ինչքան այդ երաբլուրը իրանց համար ընդամենը տեղա որ իրանց երևի այդ պարքեվավճարով առած նորկվի շուբաները հագնեն գնան դեբիլի դեմքով կանգնեն այնտեղ Երբ որ դու ունես երաբլուր, այ անասուն, իմբեցիլ, քո համար ոնց կարող է միակ խնդիրը լինի, միակ պրոբլեմը լինի ընդդիմությունը, դուք հասկանում եք, մենք ում հետ այսօր գործ ունենք, մենք գործ ունենք այս իմբեցիլների հետ։ Պողոսյան, այն որ կադրային քաղաքականությունը բոլորին էլ միշտ դժգոհ են եղել կադրային քաղաքականությունից, դա մենք խոսել ենք դրա մասին, բայց կարծես թե այս պատերազմը, այս իրավիճակը ավելի դարձրեց խոցելի իմ քայլականների նկատմամբ վերաբերմունքը Վերաբերմունք հասկանում եք, ասենք իմ քայլական, այսօր մեր քայլական են, որ ասես լիրիկական զեղումներով, մեր քայլը, իմ քայլը, բա իմ գերեզմանը, Բալիկ ջան, ու մեր ու ձեր գերեզմանը, բա դուք գնացեք պարկեք այնտեղ։ Դրանցից մեկը կար, չգիտեմ, որ տենց անցյալ թե նախանցյալ տարի տենց բանի դեմքով, ասմունքողի դեմքով, որ սեղանի վրա կանգնացնում են ծնունդի ժամանակ, ասում են Բալիկ ջան, մի հատ արտասանի մեր գեղի ժողովուրդը տենատ, որ դու լավ ոտանավոր գիտես, կանը խոսում էր, չէ։ Իմ քայլը չի, սա մեր քայլը։ Այդ քայլը մերն է, գերեզմանը առանձին մարդկանց, հա։ Ինչ հետաքրքիր է, ինչ խոցելիության մասին է խոսքը, այ Մարի ջան, սրանք այնց բաներ են ասում, դուք պատկերացնում եք, որ ադրբեջանցիներն ու թուրքերը գրում են, դուք մի մտածեք ինչ-որ բան հետ բերելու մասին, դուք լսեք Լենա Նազարյանին, գրում է մեր թշնամին, հիմա ու նա էլ կանգնում ասում է, ինչ ռևանշ, մեզ ռևանշ պետք չի, մենք պետքա մեր հայրենիքում ապրենք, ուզում ես հարցնես, այ մատով քիթ փորող աղջիկ, որ փոքր ժամանակ չեն դաստիարակել, թաշկինակ չեն ունեցել տունը, մատը մծրելա քիթը շարիկ սարքել ազգային ժողովի ամբիոնում նստած, այդ տահաս, փնթի, դու կարես մաքսիմում դրանով զբաղվես, գնաս մանկապարտեզի ցածր խումբ, ուտեղ սովորացնես, թե մատը ոնց քիթը փորեն, դու այսօր կանգնել ես, մեր հայրենիքի հարցն ես լուծում, ասում ես ռևանշ չի լինելու, Դու որտեղից ես այդ պարքեվավճարը ստանում, մեզնից թե Ալիևից։ Ռևանշ չի լինելու, պատերազմ չի լինելու։ Չէ, ռևանշ չի լինելու, ասում եմ, շատ լավ է, մենք հիմա պետքա կառուցողական, լավ ապրենք Ադրբեջանի հետ։ Ստեղ հարց է ծագում, որ ուզում ես ասես, այ անասուն, ում հետ ապրենք, քո զինվորի գլուխը կտրողի հետ, բա կարակ հիմա ես որ անասուն եմ ասում, իրանք նեղվում են,
բնականաբար քաղաքացիներ կներկայացնեն, բայց մի հատ էլ փորձ են էլի բախտները։ Բա որ մի ամբողջ ժողովրդի դու անարգում ես, մղկտացող մորը, իրա չգտնված երեխու դիակի վրա։ Ու դու ասում ես գնանք իրանց հետ ապրենք, նորմալ է, լավ է։ Բա սրանք մեղսունակ են, Մարի։ Նշանակումներից այս նույն գծի շարունակությունն է, այն մի հատ բան կա, քերոփա, եսի ինչա, մենյուեմ են առաքիչը, որ դարել է էկոնոմիկայի նախարար։ Բա դուք դրա տգիտությունը պատկերացնում եք, նույնիսկ իմպորտ-էքսպորտ բառը չի կարում ասի, ասում է էքսպերտ ենք անելու, հələ դրան էլի առաքիչի մակարդակ։ Ես առաքիչներին չեմ կպնում։ Դա շատ, բայց ամեն մարդ իր տեղը պետք է ունենա, օրինակ չեմ կարող գնամ հիվանդանոցի գլխավոր բժիշկ աշխատեմ։ Ու դուք դրա ասած էլ լսում եք, ասում է շատ լավ է։ Երկաթգիծը կբացվի, ու մենք տնտեսությունը կզարգացնենք։ Երևի ուզում է իր մենյուեմի քաբաբը Նախիջևանի գծով առաքի Էրդողանին ու Ալիևին, սա ով է։ Եվ անամոթաբար, ասում է իմ ընտանիքի ամսական ծախսը կազմում է 5 միլիոն դրամ։ Այնքան եմ ուզում հարցնեմ։ Այն նախարար։ Ինչ խեղճ են, հա։ 5 միլիոն դրամ ես դու ամիսը ծախսում։ Երբ որ դու ունես մարդիկ, որ պրոթեզի համար մարդիկ Facebook-ով են գրում, Զարա Մուրադյանը մինչև այսօր դոշակ է կարում, որ ուղարկի մարդկանց։ Ունենք լիքը ընտանիքներ, որ երբ որ նոր տարվանից առաջ մտնում ես, տեսնում ես զինվորը վիրավոր են հեջի կողքը նստած։ Դու կարող ես կենթանի է։ Դու ինչ էկոնոմիկայի նախարար, էքսպորտից է խոսում, այդ ինչն է ստեղից էքսպորտ անելու, Հայէլեկտրոյի արտադրած գեներատորները, տրանսֆորմատորների զավոդի արտադրածը, հաստոցաշինական զավոդի արտադրած հաստոցները, ինչ ունես, բացի քո մենյուեմի քաբաբից, պիցայից ու աջարական խաչապուրից։ Սրբիչներ ենք սկսելու գործել։ Ու դուք պատկերացնում եք, սրանք այնքան պիղծ են, սրանք պատրաստ են բոլորի հետ հանուն հաց կացի, եւ սա գալիս է ինչից, որովհետեւ իրանց սրբապատկերը Նիկոլ Փաշինյանը նստում հացակիսում Ալիևի հետ։ Սա ամենավերջի ստորացումն էր։ Մենք հայ ենք, մենք ամեն մեկի հետ հաց չենք կիսում։ Հացը սուրբ բան է մեր ժողովրդի համար, դրա համար ուրիշ լեզվում չկա, ռուսերեն չեն ասում ձիլից խլեբ, կամ անգլերեն to share bread, բայց Հայաստանում ասում են հաց են կիսել իրար հետ, եւ հաց կիսելը որոշակի պարտավորություններ է ստեղծում, հասկանում ես, ու սա գնում է Ալիևի հետ, ընթրիք է անում, մի մարդու հետ, որ քո ընտանիքի երեխեքին գերի է տարել, բա որ մի հատ հիմա Մարիամիկին գերի տարածելներ Ալիևը, գնալու էր Ալիևի հետ նստեր հաց կիսեր, բայց լավ ինչքան կարան սրանք այս ծնողներին անարգեն պատիվն ու արժանապատվությունը նստեն այս ձևի իրանց պահեն։ Ես հարց եմ տալիս Մարի ջան, որովհետև նայեք Այն մեկն ասում է ռևանշ չի լինելու, սա գնում հացակիսում, այն առաքիչը ասում է մենք հեսա Նախիջևանով կբացվի ու այնքան վիրավորական է, այստեղ նստած 3 տարի խոսացել ենք Հարավկովկասյան երկաթուղիների մասին, հիշում եք։ Ու այսօր լսող չեղավ, մաքսիմում սկսեցին ինձ սպառնալ ու վախացնել։ Այսօր ասում են պատկերացնում եք Հայաստանով երկաթուղի անցնելու մասին խոսում է Ալիևն ու Պուտինը։ Բա ինչ պիտի անեն։ Ձեր աչքը հանելու են։ Երբ որ 2008 թվին Քոչարյանը ծախում էր երկաթուղին, ուր էիք, չգիտեիք։ 3 տարի է դրա մասին ասում ենք։ Ուր է ԱԾ։ Ուր է այ Սասունի Ծ օբյեկտ։ Ուր են ես մարդիկ, ինչի որևէ մեկը բան չի ասել, այ Մարի ջան, նայ դրա համար եմ ասում, ես անպատժելությունն է բերում, բայց մենք այսօր դուրս ա գալիս, որ ոչինչ չի եղել, ամեն ինչ լավ է, այս անմեղսունակներն ասում են, հա դե սենց բան անենք, ապրենք, դե գերիների հարցի ինչ քննարկենք, նստաշրջանա, կարմիր գիծ քննարկենք, կարմիր գիծ, պատերազմի օրերին քննարկենք, կարելի է մեքենայում ծխել, թե չի կարելի ծխել, դու հասկանում ես ինչի մասին է խոսքը գնում, այս մարդիկ կոնկրետ տանում են կործանման, բայց հանգարց են հրապարակում հավաքված խաժամուժը, եթե հիմա լսում է ճուրախանա, որ տեսեք ինչ եմ ասում, որտեվ սա նրանք ու սա
նույն պրոյեկտի տարբեր մասնակիցներ են։ Բացարձակապես նույն պրոյեկտի 30 տարվա շարունակաբար ֆինանսավորված պրոյեկտի տարբեր մասնակիցներ են, որտեվ եթե սա 2.5 տարի է, այն 30 տարին նրանք են արել։ Նույն Վազգեն Մանուկյանները, որ նույն ժողովրդին խաբելով այդ Արծրունի սինդրոմը, այդ անպատժելիությունը 88 թվից եկավ մտավ մեր ժողովրդի մեջ։ Վազգեն Մանուկյաններն են, չէ, գոռում միացում։ Ղարաբաղը մերն է։ Ղարաբաղը մերն է, բայց այդ Վազգեն Մանուկյանից մեկը չասի, լսի, Ղարաբաղը որ մերն է, բա ուրա որ մերն է։ Խի խափեցիք այս ժողովրդին։ Խի նորից Սումգայիդ հրահրեցիք այն ժամանակ։ Չէ, սա հատուկ է արվում։ Սա հատուկ է արվում, որ ընդհանրապես հայ ազգը այն ժամանակ իրանք գոռացին Ղարաբաղը մերն է, ամբողջ Ադրբեջանից հայերը թողեցին փախան։ Հիմա էլ ասեցին Ղարաբաղը Մենյուեմի առաքիչինն է, թող գնայ կամ սրաննա նրաննա Շուշին նվեր տանք, եսի մեզ անենք, այն անենք, որ հիմա մեր երկիրը հայաթափվի։ Էս է ալնելու։ Մինչև ընտրությունները կողպել են դռները, որ մարդիկ զզված, նողկալով, սրանց վրա հետ տալով դուրս չգան։ Ես երբ որ ասում եմ, ես ի նկատի չունեմ, ես սրանք ոչ մի բան են, այս 2.5 տարվա դուրս պրծուկ իմբեցիլները։ Սրանք բոլորը իրանց կերած պարգևավճարները պետքա հաթաթ հետ տան։ Եթե ես լինեի իրավապահ համակարգի ղեկավար, սրանք բոլորը պետքա հետ տային, որովհետև իրանք յուրացրել են մեր փողերը, մեր հարկերը, մենք էլ ենք սրանք կլոր տարի, ոչ մի բան չեն արել, 2.5 տարի։ Հարց եմ տալի, ինչ են արել, ինչ ազգանվեր գործ են արել, ինչ մեր ժողովրդին բարենպաստ, ոչ մի բան, սրանք գող են, ավազակ խարդախ, այդ հենց ամբիոնի մոտ խոսալով, ոնց որ շարլատան շուլերները խոսացել են, մեր փողերը տարել են, սա է եղել, ուրիշ ոչինչ այստեղ չի եղել, ու պահել են իրենց սիրելի դատախազին, ասեմ ինչի համար, որ պարտավորվածություն ստեղծվի, որ դատախազը հանգարց իրանց քրեական պատասխանատվության չենթարկի։ Եվ մի բան էլ ասեմ, երբ որ մենք հաց կիսելուց ենք խոսում, փաստացի Նիկոլն էլ, այդ Արտուր Դավթյանն էլ գյուղերից են, որտեղ այդ հաց կիսելու տրադիցիան իրականում շատ ավելի լուրջ է եղել, պահպանողական, քան Երևան, բայց սրանք երևում է գեղի զարգացածներն են եղել, որտեղ նույն ձևի Արտուր Դավթյանն է հաց կիսում հետո։ Հիմա դրանից հետո էլ ընտանիքը առնում, չտես գորմամիշի պես, ընկնում Մոսկվայի մոլերը, խանութները։ Դու պատկերացնում ես։ Նկատի ունեք այս վերջին հանդիպան ժամանակ պատերազմ է եղել, արի, մեր ոչ մեկից ուտելն ու խմելը չի գալիս։ Դու բարդ ինչքան պետք է անդարդ ու անպարկեշտ լինի, ինչքան չտես գորմամիշ լինի, ինչքան պետք է այն գեղչուկի հոգեբանությունը մեջը մնացած լինի, որ այն որ, գիտեք, ես նույնիսկ կասկածներ ունեմ, որ գնացել է երևի հոռոմ ասի, ժողովուրդ Մոսկվա եմ գնում, հիմա ցուցակ կազմեք, ինչ բերեմ, երեխու կարող է բարուր բերեմ, հələ չգիտի երևի, կամ ձեզ չգիտեմ ինչ բերեմ, այն որ էլ մեր առաջ մարդիկ Մոսկվային մարդ ճամփուն ցուցակ էին կազմում, բայց սա չի ամաչում, սա պարկեշտություն ունի ընդհանրապես, սա էլ երկրի դատախազն է, որը գնացել է այնտեղ։ Տիկին Պողոսյան, կներեք թքել են վրեն, ասին դա է փախար ստեղից։ Այսինքն այդքան բարոյա լքված ենք։ Ես չէ, բայց իրանք հա, իրանք բարոյա լքված չեն, իրանք բարոյական օրենքներից զուրկ են, ի սկզբանե, բարոյական օրենքներից զուրկ, ուղղակի, եթե մեր մոտ միշտ ասել են գողի և բարոյական օրենքներից զուրկ մարդկանց դարը 40 օր է, հայ ժողովուրդն ասել, սրանց դարը տևեց 30 տարի, սրանց բոլորին պետքա քրեական պատասխանատվության ենթարկել, սրանք նեխած ապրանք են, սրանք փչացրել են մեր երկիրը, ու ամեն անգամ դու լինայ Մարի փոխանակ ոգին բարձացնեմ բանակի մեր, չէ, պատերազմը եղել հայրենիք ենք հանձնել, սրանք անընդմեջ մեսիջներ են հարցնում, ռևանշ չի լինելու, ապրանք ենք անելու, առևտուր ենք անելու, դրամ էլ Հայաստանում հայտնվել էր Ադրբեջանում արտադրված կոկա-կոլա, երևի այդ մենյուեմի առաքիչը ծոցը ջեբերը լցրած բերել է, կամ իր առաքիչների միջոցով են, որ գնում են մոտոներով երևի այնտեղից բերել են, դու պատկերացնում ես մենք ուր ենք հասնում, մենք ուր ենք հասել, որ մեզ հիմա կերցնում են, ասում են չի լինելու պատերազմ, նորից քնացնում են, հետո էլ ասեն տեսար ինչ եղավ, պատերազմ եղավ, մենք սրան պատրաստ չէինք, սա ինձ սպանում է,
Սրանց այս արածը ինձ սպանում է, շուրնուխը հանձնելուն պատրաստ չէինք, վայ շուրնուխն իրանցն էր։ Մի հատ հարց եմ ուզում տամ այս իրավապահ համակարգի կարիֆեյներին, իրավաբաններին։ Ես ուզում եմ հասկանամ, մենք Հայաստանը պատերազմել է օֆիցիալ, չէ։ Հայաստանը չէ։ Չէ։ Բա մենք հիմա մեր Հայաստանը խի ենք ձևում։ Խենք ձևում։ Պրոյեկտի մի մասն է, հա։ Ու այդ պրոյեկտը, Մարի ջան, հանգարց ընդեղ այդ բարգավաճ ՀԿ ՄԿԿ-ն ընդեղ։ Մենք գիտենք 2013 թվականին ազգային ժողովում սահմաններ ա գծվել։ Այդ խեն մեզնից գաղտնի պահել։ Այսինքն այս Փաշինյանը ընդ որում դրա մասին բարձրաձայնեց, երբ որ ասեց ինչ։ Դե սրան գիտես ինչ է, մեկը մեկի վրա ցեխ գցելով։ Այն ասում է դու գիժես, այն ասում է ոնց դու ավելի գիժես, հələ սպասի տես ինչ եմ պատմում։ Այն ասում է դու մանեկող ես, ասում է սպասելը մարդու պատմեմ, թե դու որտե ես մանգալի։ Էսա Հայաստանը վերածել են բամբասանքի երկրի։ Բամբասանքի երկրի, այս ամեն ինչ արվում է հատուկ նպատակով։ Մարդկանց ուշադրությունը շեղելու։ Ոնց որ 18 թվականին մեծ ընվանեցան, ում գտնում էր, փռում էր պոլին, չորացնում, կախում, վերջը չտեսանք։ Որևէ մեկը քրեական պատասխանատվություն չկրեց։ Կարող ասենք մի հատ բանկի կամ չգիտեմ որտեղի դուռ բացող փագող, որ դուռը լավ չի բաց է փագել։ Հիմա էլ այս նույնը, տեսան այդ շոուն արդեն ոնց որ անցած է այդ ասֆալտին փռել բան, հիմա նոր բան է, սրան տարանք ձերբակալելու, նրան տարանք մի հոգի մարդ թող ցույց տան, որ ձերբակալվել է։ Սա շոու ծրագիր է, շոու ծրագրի մյուս մասն էլ, այն 17-ը վազում ընդե, պալատկա ենք խփեր, ստեղ ենք ապրում, ես իմ ինչ են գոռում։ Այս մնացած մասն էլ ազգային ժողովի ամբիոնից են գոռում։ Плохой, хороший полицейский, իրար պասերով, ես չեմ որ մեր ազգը սենց լավ ֆուտբոլ է խաղում, սրանց տանիք թյունիկ իրար պաս տալով խաղան, ու սենց սրանք մեզ, ձեռ առնելով տանում են մեզ կործանման, չիլնելու պատերազմ, ռևանշ չիլնելու, այդ հողերը մերը չեն Շուշին դժգույներ լավը չէր, շուրնուխը լավը չէր, որոտա շուրնուխը իրանցն էր, սենց անգրագետ անասուններ ես չեմ տեսել, որևէ քարտեզով շուրնուխը երբևէ չեղի Ադրբեջանին եւ շուրնուխը հանձնելու ամբողջ պատասխանատվությունը շուրնուխի դեպքերի Արտուր Դավթյանի վրա է, ասեք ինչի, որովհետեւ ինձ համար ոնց ասեմ, անընդունելի կերպար, հա, Արտուր Ղազինյանը, որը այդ 17, 16, չգիտեմ, ինչև է, բայց մենք ստեղ կերպարներին չենք անդրադառնում։ Մենք անդրադառնում ենք նրան ինքը կարող է ընդունելու կամ անընդունելի լինի, բայց կազմել են մարդիկ հաղորդում հանցագործության մասին, որը կազմել է մեր իրավագիտության էլիտան։ Ասենք իրավագիտության ակադեմիկոս, ամբիոնի վարիչներ, մարդիկ, որ դասավանդել են այս դուրս պրծուկներին, դատախազության, ՀԿՑ, ՊՊՑ, ԱՑ, իրանք են դաս տվել, իրանք են ասել, այս սենց է, այս սենց է։ Եվ եթե այդ հաղորդում հանցագործության մասին չմնար Արտուր Դավթյանի, չգիտեմ, որտեղ, որ մասում, որ դարակում, դա եղել է մինչև շուրնուխի դեպքերը։ Մենք շուրնուխը կարող ենք կասեցնել։ Շուրնուխում եղած ամեն ինչ ես այսօր հայտարարում եմ Արտուր Դավթյանի անձնական պատասխանատվության վրա է լինելու։ Անձնական պատասխանատվության, բայց մենք այսօր խոսում ենք, իրանք նայում ծիծաղում են, այն պատրոն Դավիթի օրթախը հարսանիքի է պատրաստվում ու դեկտեմբերին իրա պատճառով զոհված զինվորների դիակները դեռ չգտնված ու չսառած նշանդրեկներ են անում, մուզիկայով, դու հասկանում ես, այն մի պաշտպանության նախարարը իրա գյորմամիշ կնգահետ սեղաններ են դնում, սենց նկարվում են, շոր ու մոմ ու տորտ են բռնացնում, այս մի ասում է 5 միլիոն փող ենք ամսական ծախսում, այն դու այսինքն ես չեմ հասկանում, մենք ոնց որ ինչ-որ զուգահեռ իրականության մեջ ապրենք։ Ու հիմա Սփյուռքին է, Սփյուռքի հետ ենք մենք խոսում։ Սփյուռքից մեկ էլ տակում կտեսնես։ Մեր Նիկոլեն բան չասես։ Ժողովուրդ ջան, ձեզնից ով սիրում է Նիկոլին եւ ով պաշտում է։ Տարեք, ձեր տանը պահեք։ Եվ եկեք, ստեղ թաղեք երրաբլուրում ձեր երեխեքին։ Իմ ասածը թող ճիշտ ընկալեն։ Բա մարդիկ հələ իրանց երեխեքի դիակները չեն քթել։ Ծնողը իր անհետ կորած երեխու դիակը չի քթել։ Գնում ջղայնացած մեքենայով խփում է պաշտպանության նախարարության դարպասներին
Այս կենթանիները քրեական գործ են հարուցում, ուրեմն իրանց մեղքը թողած, իրանց լափածը թողած մի հատ ծնողի վրա են քրեական գործ հարուցում, իրանք չեն կերը մեր զինվորների ամեն ինչը, այդ ԱԹՍ-ները, ամեն ինչ իրանք են կերը, Մարի ջան, բա մեկը պիտի պատասխան, մեկը չէ, սրանք 100-150 հոգով պիտի պատասխան տան, մեր ժողովուրդը մաքրվի այդ աղբից, Կունցերից, Քոչարյաններից, Արտուր Դավթյաններից, այն բոլոր գեներալներից, որ եղել են 4 ղեկավարներից երկրի, եւ այսօր մենք պետքա հարց տանք բոլորին, Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, ով բերեց Վազգեն Մանուկյանին, հարցնենք հարգելիներս, իսկ ուր է միացված Ղարաբաղը, ուր է? Ու լիքը հարց ունենք տալու, Վազգեն Մանուկյան, Գետաշենը ոնց հանձնվեց, Մոնթեն ոնց մահացավ, բոլորին հարցեր ունենք տալու, Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, Ռոբերտ Քոչարյանին հարցեր ունենք տալու, 37 քաղաքական սպանություն, ոնց եղավ, որևէ մեկը պատասխան տվեց, չէ, Սերժին ունենք հարցեր տալու, ասենք Սերժ Սարգսյան, բա ոնց եղավ, որ քորոգ երկաթուղու, ամբողջ շարժակազմը, մի էլեկտրավոզի գնով ծախվեց ռուսներին, ոնց եղավ այս Սերժ Սարգսյան, ոնց, ու լիքը բաներ, ոնց եղավ, որ դղյակներ կառուցվեց ամբողջ Հայաստանով մեկ։ Տիկին Պողոսյան, ես մի հիշեցի մի հաղորդում Արա Պապյանի հետ էինք մենք կազմակերպել, դուք էլ եք ներկա այդ երկաթգծի հետ կապված եւ այնտեղ հատվածներ կար, որ հանված էր եւ Արա Պապյանը միշտ զգուշացնում էր, որ ռազմական դրության ժամանակ դա վերաբերվում է Իջևան Ֆիալետովը Դիլիջան, այո, նայեք ասեմ, բայց ռազմական նշանակություն ունի, այո, մենք այն ժամանակ էլ եւ Արա Պապյանն էլ ասել, ես էլ ասել ենք, որ այդ հատվածը պետքա լինի, որովհետեւ դա ամենաէժան տրանսպորտն է եւ չենք բացառում եւ գիտենք, որ պատերազմ լինի, փաստորեն մենք գիտենք, մենակ Նիկոլը չի դեռ խորոված էր անում, նրանք էլ Սևանում տրջիկ էին տալի, մասկաները հանած շպրտած էլի, հիմա մենք այն ժամանակ ասել ենք, որ եթե պատերազմ լինի, որը լինելու է, սենց կարելի է զենք զինամթերքը շատ արագ տեղ հասցնել։ Տիկին Պողոսյան, ես մի հայտարարություն անեմ մեր հեռուստադիտողներին, հարգելի հեռուստադիտողներ, մենք հիմա դուրս ենք գալիս ամերիկյան ABC հեռուստաեթերից, բայց մնացած մեր բոլոր ալիքներում, YouTube-ում, Facebook-ում եւ նոր հեռուստաընկերությամբ կարող եք հետևել մեր հաղորդման շարունակությանը։ Եվ այս նշանակումներն էլ է, էլի ինձ համար, նայեք խայտառակ եւ այս անարգանքը։ Հիմա նայեք, Վազգեն Մանուկյանը գնում է մի մարդ, որ ուզում է դառնա իբրև երկրի վարչապետ, ու չի ուզում իրան պիտի դարձնեին, որպիսի հետո չկարողանար մասնակցել, հա, ընտրություններին։ Այս սա գնում է Գյումրի մարդկանց անարգում, չէ՞։ Բայց դա չէր լինի, եթե Գյումրիում չէր լինի տենց, ասենք մարդ ոնց կարա, հիմա եթե ես գնամ մասսայական մեկին անարգեմ, այդ մարդը ինչ որ մի պատասխան կտա։ Հիմա դու պատկերացեք Նիկոլ Փաշինյանի վերջին նշանակումները։ Տարել է Շիրակի ոստիկանության մարզային վարչության պետ, նշանակել է Արամ Ղազարյանին։ Կրկին գալիս են կադրերին։ Հիմա ասեմ, ով է Արամ Ղազարյանը, նա համար որպեսզի իրան լավ ճանաչի, պետք է ընդամենը մի հատ, եմ ասում գնացեք Կիև, Շուրա եւ հարցրեք ով էր Պանիկովսկին, գնալ Լոռու մարզ, Ալավերդի ու հարցնել Արամ Ղազարյանը ինչով է ապրել։ Երբևէ ինքը իր հաշվին նոր տարի արելա թե չէ, ես պատասխան ունեմ տալու այս բոլոր հարցերին, դու գիտեք ես ուղակի չեմ ասում։ Մարդը գերեզմանա քարով կաշառք ստանալով ու փայտով ու գերեզմանա քարով, սրան նրան ադիկալուն նվիրելով, այս կարգի մարդուն, այս կարգի կաշառակեր մարդուն բերում սարքում են, ոչ մի բան էլի, ոչնչություն, բերում սարքում են Շիրակի մարզի ոստիկանության պետ, դրա համար էլ անպատիժ մտնում ինչ ասես, ոնց ասես վիրավորում են Շիրակցի, հասկանում եք, այդ մեկ, այն մի հատ չկայացած ոստիկանապետ կար, ինչ էր, ինչ Սարգսյանն էր, այն որ Էրեբունի պլազայում տերորիստներ էր բռնում, նրան տանում նշանակում են պաշտպանության նախարարի տեղակալ, Արման Սարգսյանի մասին է խոսքը։ Հիմա ինձ կարաք դուք բացատրեք, Քարեմանին գործից հանում են, բերում նշանակում են հատուկ քնչական,
քննչական կոմիտե նախագահի տեղակալ։ Ինձ ինչ որ մեկը կարա բացատրի։ Մի մարդու, որ շահերի բախում կա, նշանակում են առողջապահության նախարար, երբ որ այդ նույն առողջապահության նախարարությունն է տիկնոջ ամուսնու հետ, ով որ ֆարմացիայի տնօրենն է, 200 քանի միլիոնի գործարք ունի կնքած, այսինքն այդտեղ կա նյութական ֆինանսական շահերի բախում։ Ես իրականում չեմ կարողանում հասկանամ, թե ինչա կատարվում մեր երկրում։ Սա հատուկ արվում է, այսինքն գնալով ավելի վատ կադրեր նշանակելը բերում է նրան, որ մենք վերջնական գնանք կործանման, մեր ժողովուրդը սփյուռքը անդադ գոռում է, նախկինները հանգած չգան, Սփյուռք ջան, Վաղարշակ Հարությունյանը, ով նշանակվել է պաշտպանության նախարար, նա դինոզավրներից մեծ է, նախկինների նախահայրն է։ Այն Լիդնիկովի պիրուդից է եկել այդ մարդը, ես չեմ ասում լավն է, վատն է։ Բայց նախքին։ Բայց ինքը նախկին էլ չի։ Ավելի։ Նախկինների ապու պապն է։ Հիմա ես ուզում եմ հասկանամ։ Նախկին ասելով մենակ հասկանում են Քոչարյան ու Վազգեն Մանուկյան ու Սերժ Սարգսյան, չէ։ Բայց այս Նիկոլ Փաշինյանը, որը կա Վանեցյանին բերեց ԱԱԾ տնօրեն, Վանեցյանը նախկին չէր։ Վանեցյանի Էրեբունիում աշխատելու ժամանակ նրա բոլոր կապերը լավ գիտենք, որ ինքը շարունակեց այստեղ եւ հետագայում ինքը կատարեց այլ նշանակումներ։ Այսինքն նորից կադրային քաղաքականություն, նորից ըստ ձեզ խաբեություն, հուսահատություն, գնալով ավելի վատ կադրեր նշանակել, որ այս անգամ մենք ընդհանրապես հույսներս կտրենք ամեն ինչից։ Այսինքն ինքն է տենց պատկերացնում, էլի, տենց պատկերացնում, բայց դա չի լինելու։ Տիկին Պողոսյան, կադրերից ենք խոսենք նաև դատաիրավական համակարգը կարծես թե փորձում են առողջացնել եւ իմ քայլը խմբակցությունը առաջարկում է Գագիկ Ջանգիրյանի բարձրագույն դատական խորհրդի անդամ լինելու այդ տեխնացությունը, բայց ես հիշում եմ, որ 2019 թվականին այդ կառույցի հետ կապված ընդհանրապես դուք դժգոհ եք այդ կառույցի գործունեությունից եւ նույնիսկ նոր նախագահի ընտրության ժամանակ Ռուբեն Վարդազարյանի ընտրության ժամանակ ասացիք, որ շատ անհաջող ընտրություն է եւ դուք փաստեր ունեք, որը ձեր ձեռքի տակ է եւ հանցագործության մասին հաղորդում տվեցիք։ Այո, ես Ռուբեն Վարդազարյանի եւ Հունան Պողոսյանի վերաբերյալ ունեի հաղորդում հանցագործության մասին տրված, քանի որ նրանք երկու ստեկ իմ վերաբերյալ կատարել են, իմ անձի վերաբերյալ կատարել են պաշտոնական դիրքի չարաշահում, կեղծիքներ եւ հանցագործություն։ Եվ եթե հիմա ժողովուրդը հարցնի ինչ եղավ, ինչ պետք է ասեմ, եղավ են ինչ որ եղավ, որտեվ դուք ունեք Արտուր Դավթյանը տիպի դատախազ, բայց իմ հիշողությունը կարճ չի, այո, Ռուբեն Վարդազարյանը կատարել էր հանցագործություն, եւ այդ հանցագործությունը ռեցիդիվ ունի, որովհետեւ դա կատարել է ոչ միայն իմ վերաբերյալ, այլև այլոց, եւ մոտ օրերս նորից կլինեն հաղորդումներ, եւ ես զարմանում եմ, որ շատ կներեք, հիմա որ ասում են իմ քայլի падգամավորները Ջանգիրյանին ուզում են մտցնեն ԲԴԽ եւ այլն եւ այլն։ Իսկ Վարդազարյանին ով առաջարկել։ Նույն իմ քայլը չէ, Վանեցյանի հրահանգով։ Այսինքն, հիմա նայեք, մենք ունենք Վանեցյանի անվան բարձրագույն դատական խորհուրդ, Վահագ Հարությունյանի անվան վերաքննիչ դատարան, այսինքն մեզ մոտ ոչինչ չի փոխվել, բայց ես իմ խոսքի տերն եմ եւ եթե հիշում եք, մենք այստեղ օգոստոս ամսին հաղորդում էր մեզ մոտ Սուսաննա Գզողյանին, ԲԴԽ-ի ոնց ասեմ, նշանակած, ընտրած, գիտեմ որ հիմա չասեն, ինքը չի, այո, իրանք են առաջարկում եւ նես չի որ երկրի նախագահ ինքն է ընտրում, գնում է Սուսաննա Գզողյանին մի տեղից բերում է կամ բան։ Մենք հիշում եք, այստեղ բավականին երկար զրուցել ենք եւ հետագայում ես սկսել եմ իմ կազմակերպությամբ եւ իմ համախոհներով մի ծրագիր, որը կոչվում է ժողովրդական վեթինգ, բայց մենք չկարողացանք իրացնել, որտեղ ամսի 24-ին մենք հայտարարեցինք ծրագրի մասին, ամսի 27-ին սկսեց պատերազմը, մենք սրանց պես անդարդ պեդրե չենք, էլի, որ պատերազմի ժամանակ նստեինք վեթինգով զբաղվեինք։
Եվ առաջին իր արդյունքը տվեց մոտորերս կարգապահական վարույթ հարուցվեց 4 կետով Սուսանա Գզոյանի վերաբերյալ, ընդ որում մի կետ էլ կա արդարադատության իրականացմանը խոչընդոտել եւ խուսափել։ Դուք պատկերացնում եք, եթե դատավորը, ես չեմ ասում, 7 դատավոր ստորագրում են, որ առերևույթ նա խուսափել արդարադատություն իրականացնելուց, բայց ինչի մասին խոսած, դե տանենք մեր տուն թող լված կանի, բա դատավորը պետք է արդարադատություն իրականացնի։ Եթե 7 դատավոր, թեկուզ առերևույթ ոչ հաստատված, այո, իմ գրած բողոքի իման վրա գտելա, որ նա խուսափել է, բա էլ ինչ կարա անի։ Էլ ինչ կարա, ինը հարցնենք, ասենք աղջիկ ջան, ինչ ես լավանում, արի տանենք էդ արա։ Մենք դրա երկրորդ ունենք հիմա էլի վերաքննիչից դատավոր Բեկթաշյան եւ շուտով կարգապահական վարույթի վերաբերյալ ունենք էլի դիմումներ Ռուզան Բարսեղյան եւ այլն, բայց հարցը գիտեք ինչու՞մ է։ Ի վերջո դա պետք է լսվի բարձրագույն դատական խորհրդում։ Նույնիսկ այդ հարուցված կարգապահական վարույթը, բարձրագույն դատական խորհուրդը ոնց կարող է վստահություն ներշնչի, եթե բարձրագույն դատական խորհրդի ղեկավարը, ես հայտարարում եմ, չեմ ասում առերևույթ, ասում եմ հանցագործը, որովհետև Պողոսյան, Հունան Պողոսյանի հետ, գիտեք ում մասին է խոսքը, եւ այլոց հետ, փոխանակ բոլոր պաշտոնատար անձիկ զբաղվեին ի բարօրություն մեր երկրի, ի կայացման արդարադատությանը զգետնել են օրենքը եւ արդարադատությունը եւ իրենց պաշտոնական դիրքը չարաշահել են իշահ պատվերների Արտուր Դավթյանի, ԱԱԾ-ի, մենք տեսնում ենք, Կուտոյանները վաղ պատվերը տվե գնաց չկարողացավ հաշտվի իր տված պատվերների հետ նահատակվեց ինքը իրան, մնացածն էլ են տենց գնալու։ Եվ այս մարդիկ ինչով են զբաղված եղել։ Հիմա երբ որ դուք հարցնում եք մենք ինչի ենք այսօրին հասել, որտեվ ազգային անվտանգության ծառայությունը ոչ թե պիտի Վարդան Ղուկասյանից իմանա պատրոն Դավիթի մասին, նա 3 ամիս ասի հետո նոր գործ հարուցվի, այլ այն ռեսուրսները, որ իրան տրված է ԻԾՆ գաղտնալսումներ, կոնտրազվեդկա, ներքին արտաքին դիտումներ չպետք է իրականացնեն իշահ Ռուբեն Վարդազարյանի, իշահ Հունան Պողոսյանի, իշահ Վահագ Հարությունյանի, իշահ Աղվան Հովսեփյանի եւ իշահ Արտուր Դավթյանի, այլ պետք է իրանք իրականացնեն իշահ մեր երկրի, բայց այս մարդիկ, քանի որ գրիչը իրանց ձեռն ա եղել, այնա չագուջն էլ ա իրանց ձեռը եղել, ում վրա ուզել են գործ արքեն, ասել են տունը մի հատ ներքին դիտում անենք, մի հատ լսենք ինչ են խոսում, չկա տենց ընտանիք, որ այդ ընտանիքում դնես, ասենք մի ամիս լսես, մեկը ինչ որ մի բան չլսես, կարող է մեկը 1000 դրամ չգիտեմ այնտեղ բուժքույրի գրպանն ա դրել, գնաս ասել, դու կաշառատու ես, նա էլ կաշառակեր է եւ այլն եւ այլն։ Այսինքն այս մարդիկ ամենավտանգավոր մարդիկ են, ոնց որ ասենք բժիշկը կարող է սպիտակ խալաթ հագնի, բայց տակը լինի հանցագործ ու ինքը գնա մարդ սպանի, սրանք հագնում են այդ դատավորի պատմուճանը, բայց տակը հանցագործի հոգեբանությամբ մարդիկ են։ Մեկը հագնում է դատախազի սպիտակ կոստյումը, բայց ինքը հանցագործի, քաղաքական շրջանակների պատվեր կատարողի հոգեբանություն ունի։ Մյուսը գնում է դատարանում է նստում նույն հոգեբանությունը, մյուսը գնում է հատուկ քննչական ծառայությունում է նստում, ամեն օր պատվերը առավոտ ստանում է ու այդ պատվերով գնում է։ Սա է, մյուսը գնում է Պաշտպանության նախարարություն անստում մտածում է ոնց լափեմ զինվորի հացը, այդ ստից հիմնադրամը որ ստեղծեցին, չեն 1000 դրամները։ Ես դրա մասին խոսացել եմ 16 թվականի 15 թե 16 թվականի դեկտեմբերին, ես դա հանելու եմ, հիմա ի ցույց դնեմ Facebook-ում, որ դա եղել է 4 տարի առաջ, երբ որ ես խոսացել եմ այդ հիմնադրամի մասին, որ սրանք էսին չեն անում, այդ հիմնադրամի փողերն ուրա։ Այսինքն սրանք ընդամենը եկել են քոչվորների տեսքով, մեր երկիր, սրանք կապ չունի, որ անձնագրով գրում են հայ ազգությամբ, սրանք հայ չեն, սրանք քոչվորի հոգեբանություն ունեն, որ եկել են մենակ գողանան, գրփեն, տանեն, շուրլել, շարլատանի հոգեբանությամբ մարդիկ են։ Մենք պետք է օր առաջ սրանցից բոլորից ձեռք ազատվենք եւ էլի եմ ասում, մեր երկրում սրանց դարը 40 օր չէ, 30 տարի եղավ, բայց մենք հիմա բոլորս պետք է սթափվենք սրանց ականջներից,
բայց անձեռոցիկով է պետք բռնել կամ ռեզինի ձեռնոցներով, որ այդ վիրուսը չանցնի։ Ժողովուրդը կարծես թե այս Գիտեք ինչ, պատերազմական իրավիճակից, այս գերիների հետ կապված, անհետ կորածների հետ կապված ժողովուրդը այս թմբիրից զարթնելու է ամեն դեպքում, որովհետև հնարավոր չէ ժողովրդին անընդհատ մանիպուլյացիայի ենթարկել։ Սա անհնարին բան եք ասում, Մարի ջան, բայց ժողովուրդը որ զարթնի, կարող է վարար գետի պես, որևէ դամբա չօգնի, սրբի ու տանի այս բոլոր աղբը 30 տարվա կուտակված գարշահոտությունն ու աղբը։ Գիտեք ինչ, ես խղճում եմ սրանց, որ 7-6 հարկանի տներ են սարքել Վահագնի թաղամասերում, ամբողջ մոնումենտում, բայց հետաքրքիր է ում համար։ Մենք Շուշիում տեսանք, չէ՞, այդ սարքած տները, ովքեր են այդտեղ ման գալիս ու թքում կամ ապրում։ Այդ նույն տները, եթե մենք սրանց չմաքրենք, այդ տներն էլ է անցնելու, այսինքն իրանց համար դա թշնամի չի, երևի իրանց գործընկերներն են, իրանց գործընկերներին։ Եվ մեր հողը, ես կոչ եմ անում մեր ժողովրդին, որպեսզի այս թմբիրից դուրս գանք։ Սփյուռքին էլ եմ կոչ անում, պետք չի անձնավորել, Մարինան էս ասեց, Նիկոլն էս ասեց, Վազգեն Մանուկյանն էս ասեց, դուք գտեք ռացիոնալը։ Դուք ինքներդ ձեր մեջ քննելուց առաջ մտածեք, թե ինչ եղավ, ոնց Շուշին կապած նվեր տվեցինք, ոնց առանց պատերազմի մենք մեր հայրենիքը կորցրեցինք ու իրականում պետք է հայերը ոտքի կանգնեն, այս աղբը մաքրեն մեր երկրից։ Տիկին Պողոսյան, շնորհակալություն եմ հայտնում Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար, հարցերը բավականին շատ են, զանգերը եւս, գուցե մենք մեր հեռուստադիտողին կխոստանանք, որ մոտ օրերս կկազմակերպենք մի հաղորդում զուտ հեռախոսազանգերին պատասխանելու համար։ Սփյուռքին ընդամենը մի հատ կոչ ունեմ, էլի ձեզ մի տարանջատեք մեզանից։ Իրականում մի տարանջատեք Եռաբլուրից, մի տարանջատեք, որ մենք տարիներ հետո նոր Եղեռնի հուշարձան չունենանք հանկարծ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում եւ հիշեցնեմ, որ Նոյան Տապանի տաղավարում հյուրընկալել ենք Վելես իրավապաշտպան կազմակերպության նախագահ Մարինա Պողոսյանին։ Մնացեք խաղաղությամբ։